Բարև ձեզ, սիրելի հայազգ, ժողովուրդ և Հայաստանի բնակչություն, ինչպես միշտ ես տարանջատում եմ այդ երեք գաղափարները, դրա համար առանձին բոլորին ողջունում եմ, ուրեմն ազատ խոսափողը դարձյալ տրամադրված է համահայկական ազգային համաձայնությանը, սակայն մենք այսօր առանձին զրույց կունենանք մի շատ հետաքրքիր ու շատ լուրջ խնդրի հետ կապված, և այդ իսկ պատճառով ես, Աշոտ Կոշկակարյանս, հրավիրել եմ իմ վաղեմի ընկերոջը Արտաշես Հովանիսյանին, ուրեմն ներկայացնեմ, Արտաշես Հովանիսյանը բժիշկ, հոգեվերլուծաբան է, ռեժիսյոր է, կամուրջ հաղորդաշարի հեղինակն է, և 2003 թվականից Հայաստանում հիմնել է հակագլոբալիստական շարժումը, հենց դրա մասին էլ ուզում ենք զրուցել, դրանից բացի մի շարք լուրջ վավերագրական ֆիլմերի հեղինակ է Արտաշես Հովանիսյանը, շատ մոտիկից ծանոթ է խնդրին, որ այսօր իր պտուղներն է, այդ խնդիրը իր պտուղները, այսպես ասած, ցանում է ամբողջ աշխարհով մեկ, և ես կուզեի, որ հենց բանիմաց մարդուս դուք կարողանայիք իմանայիք ինչի մասին է խոսքը, այսօր մենք խոսենք տարբեր հարցերի շուրջ, սակայն հենց առաջի հարցը կուզեի տա Արտաշես ջան, սկզբից ներկայացնեին, քանի որ մեզ դիտորդները բազմաշերտ են, բազմարանգ են, ներկայացնեիք ինչ է Իրանից ներկայացնում ընդհանեն այդ գլոբալիզմ, այսպես ասած, շարժումը, ինչ վտանգներ է պարունակում իր մեջ հենց կոնկրետ մեզ համար և ընդհանրապես աշխարհի համար։ Խնդրում եմ ներկայացնել։ Շնորհակալություն, Աշոտ ջան, ես նախ բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես իհարկե շնորհակալ եմ քո հրավերի համար և այդ հնարավորության համար ներկայացնելու և խոսալու մի քիչ այդ գլոբալիզմի մասին։ Գլոբալիզմը դա մի երևույթ է, որը արդեն մարդկության հետ է հազարամյակներ, սկսած դեռ բաբիլոնյան աշտարակից, երբ որ փորձում էին կառուցել աշտարակը, որպեսի հասնեն Աստծոն և գրավեն Աստծո տեղը, և դրա համար նրանք իհարկե պատժվեցին Աստծո կողմից, այդ կառուցողները, այդ մտահղացում ունեցողները, և իմ կարծիքով հենց դրանք էին գլոբալիստները, որոնք իրենք ցանկանում էին իրենցով փոխարինել Աստծոն։ Այսինքն մի մոլագարների խումբ, աստվածամերժ սրբապիղծ մարդկանց այդ հենց հավաքածով, որը ցանկանում է իրենցով փոխարինել Աստծոն, դրա համար էլ պատժվում է։ Սակայն հասարակությունը, մարդկությունը, որը որ ապրել է տարբեր շրջաններ, եղել է կապիտալիստական, մինչ այդ ֆեոդալական, սոցիալիստական, 91 թվականից մուտք է գործել գլոբալիստական համակարգ, բայց դրա մասին չեն ասում, իրենք ընդհանրապես ցանկանում են ամեն ինչ անել գաղտնի վիճակում, խապելով, մարդկանց մոլորեցնելով և թաքցնելով իրականությունը, մենք գտնվում ենք գլոբալիստական համակարգում, որտեղ չեն աշխատում ոչ սոցիալիստական հասարակարգի օրենքները, ոչ էլ կապիտալիստական։ Այդ մրցակցությունը կեղծ, իբրև որ մրցակցությունը դուք կարող եք գնալ արտասահման, արևմուտք, եթե տաղանդավոր եք, դուք անպայման կհասնեք մի տեղ, ոչ, այդ ամեն ինչ գտնվում է կոնկրետ մարդկանց ձեռքերում, արդեն վաղուցվանից, և գլոբալիզմը դա մի ասենք երևույթ է, որը մինչև 91 թիվը նա ընթացել է հազարամյակներ, բայց 91 թվից մտել է այդ իրա վերջնական փուլը,
Եվ դուս է գալիս արդեն մոտենում է, ուզում է մոտենալ իր վերջնակետին, եթե մենք ձեռքներս ծալած նստենք և ոչ մի բան չանենք դրա դեմ։ Ինչպես սովետական ժամանակային հակասովետ մարդիկ, այնպես էլ գլոբալիզմի ժամանակ կան հակագլոբալիստներ։ Եթե դուք դեմ եք ներկա իրավիճակին, այն ինչ որ կատարվում է ձեր շուրջը, ուրեմն դուք հակագլոբալիստ եք։ Շատերը դա հասկանում են, բայց չեն ուզում խոստովանվեն, որ իրենք էլ են հակագլոբալիստ։ 2003 թվականին, երբ որ մենք ստեղծեցինք հակագլոբալիստական միավորումը Հայաստանի, ոչ մեկ չէր հավատում, դա ինչ բան էր, անծանոթ բան էր։ Բայց հիմա գնալով, երբ որ գլոբալիզացիան դուս եկավ իր վերջնական փուլը, հիմա արդեն լայն զանգվածներ մարդկանց հասկացան և պատկերացրեցին դա ինչ բան է, չնայած դրան շատ շատերը վախենում են, վախենում են բարձրաձայնել, որ իրենք էլ են հակագլոբալիստ։ Ես մի փոքր կուզեի երևի ավելացնեի իմ պատկերը, ոչ թե մենակ իմ պատկերացումը, իրականության մեջ դա նաև իշխելու մի ձև է, որը ընտրել են այն ուժերը, ովքեր որ այսօր փորձում են աշխարհում և կյանքը վարել իրենց կանոններով, պարտադրել իրենց կանոնները, մարդուն որպես այդպիսին վերացնել, սարքել, ուրեմն հլուղն հնազանդ, այսպես ասենք, ստրուկ, ինչը մենք ամեն քայլափոխին տեսնում ենք, գնալով ուժեղանում այդ հոսքը։ Հիմա գնալով ավելի ճիշտ է, արտահայտի չա դառնում և շատ-շատ մարդիկ դա սկսում են հասկանալ, հենց այդպես պատճառով մենք ուզում ենք այսօր, որ դուք անպայման այդ մի քանի խոսքով ներկայացնեիք ինչ է այդ պրոցեսը։ Դա բերելու է վերջնական իր հիմնական նպատակը նրան, որ մշակույթ կոչեցյալը, մարդու ինքնություն, ազգայնականություն, այդ բոլոր պատմություն, այդ ամեն ինչը վերանա։ Հավատք, կրոն, դե դրանք պետք է իրանց պատկերացմամբ վերանա և լինի մի գաղափար, կան իշխողներ և կան ստրուկեր, որոնք պետք է անգամ մարդկանց քանակը նրանք փորձում են, այսպես ասենք, ուրեմն պահել մարդկության քանակը, պահել իրենց ուրեմն բանի տակ, իշխելու ու բանի հովանալություն։ Ես ուզում եմ պատկերավոր օրինակ բերեմ այդ գլոբալացման պրոցեսի, թե ոնց է դա իրականացվում։ Այդ պատկերացրեք մի անտար, որտեղ ապրում են տարբեր ընտանիքներ, մեծ և փոքր, դրանք ազգություններն են, և այդ անտարում կա մի չարագործ, կախարդ, որը նստած իր, ասենք հենց կենտրոնից, ուղարկում է այս ընտանիքների վրա տարբեր հրեշներ, չարագործներ, տարբեր կենթանիներ, այս կենթանիներ, ասենք, տարականներ են, մորեխներ են գալիս են այս ընտանիքների վրա, կամաց-կամաց, և սկսում են գրավել այս ընտանիքները։ Ընտանիքների մեջ կան մարդիկ, ովքեր պայքարում են դրանց դեմ, բայց մեծ մասը այդ ընտանիքների չի տեսնում դրանց մեջ, այդ եկողների մեջ, այդ նույն այդ հրեշների մեջ չի տեսնում վտանգ, որովհետև նվագում է, լավ երաշտություն է միացված, և նրանք այդ երաշտությունը ազդում է մարդկանց ուղեղների վրա, և նրանք չեն տեսնում այդ եկող վտանգները, որպես իրենց համար, իրենց ինքնության համար վտանգ, և կամաց-կամաց դրանք այդ վտանգները սկսում են գրավել ընտանիքներին, տարբեր ընտանիքներին։ Հիմա եթե դու ականջները փակես, դա այդ երաշտությունը, դա թիվին է, հեռուստատեսությունն է, որը որ սկզբից մարդկանց հիպնոզացնում են և սկսում են ուղարկել իրենց չարագործություններ, այսինքն նույն այդ LGBT-ն է, նույն պատմության խեղաթյուրումն է, բաներում, ասենք, դասագրքերում, նույն այդ օրենքներն են, որոնք որ մցվում են, գալիս են մի կենտրոնից հրամայականով այդ ընտանիքների գլուխներին, որոնք ևս նշանակված են իրենց կողմից,
այդ գլոբալիստների կողմից նշանակված են այդ ընտանիքների գլուխները, նրանք էլ ղեկավարում են այդ հիպնոզի պրոցեսով, որ մարդկանց այդ ուղեղները լվանան և նրանք չտեսնեն այդ վտանգը, չհասկանան այդ վտանգը։ Միայն հիմա նոր են սկսել զգալ մարդիկ այդ բանը տեսնել, երբ որ արդեն գլոբալիզացիան մտել է իր վերջնական փուլը։ Ես դրիվ համաձայն եմ, ուրեմն շատ կարևոր մի հանգամանք կա, որ մենք գոնը դազգում ենք և կփորձենք մեր ազգին ձերս պահել դրանից, որ փորձենք իրականից, որ ծանր ճանապարհ։ Աշոտ ջան, սրանից ուրեմն գալիս է մի հետևություն, որ երբ որ այդ ընտանիքները նրանց աչքերը սկսեն բացվել, մի բան է պետք միայն, այդ բոլոր ընտանիքները միանան իրար հետ և վերջը տան այդ չարագործին, որը նստած իր բնում, ցանկանում այդ բոլորին հիպնոզացնելով ստրկացնել։ Շատ, եթե միավորվեն, եթե հասկանան և միավորվեն իրար հետ, ամբողջ անտառի բնակիչները իրենց չի լինի հաղթել, բայց հակառակ դեպքում այո, նրանք կհաղթեն, եթե լրակյալ նստենք մեր տեղերում։ Հենց ամենակարևորը դա է, որ մենք կարողանանք այդ ամեն ինչը պատկի, դուք շատ պատկերավոր ասեցիք, որ մենք կարողանանք այդ համախմբման գործընթացը, ճիշտ է, համահայկական ազգային համաձայնությունը, իդեպ որի համակիրներից նաև դուք եք, բանը, այդ աշխատանքը արդեն երկար ժամանակ է տանում է, բայց շատ ծանր է դա գնում, որովհետև հենց ձեր ասած այդ չարագործները, այդ անտառի հրեշները, նրանք շատ լուրջ ներդրումներ են անում, օրինակ ես մի փոքր օրինակ բերեմ Սորոսի հետ կապված, այդ միլիոն ու կես, երկու միլիոնունած ազգի մեջ միած Սորոսի մուտքը դա շատ մեծ ու անշրջելի կարող է դարձնել հայ ազգի ճակատագիրը։ Ինչ են անում իրանք, այն գեղեցիկ երաշցությունը, որ դուք ասում եք, 10-15 կետով ծրագիրներով մտնում է, ասենք, ինչ վատ բան է, որ ուսումնական լուրջ ծրագրեր լինեն, մարդիկ չեն հասկանում, Սորոսը իբրև թե օգնում է լավ ծրագրեր անելու համար, իսկ ինչ է անում իրականում, բաց հասարակություն, այո, իսկ ինչ է անում դրա կողիտակ, տանում է լավագույն կադրերը, ստանում են այն դաստիարակությունը, ոչ հայեցի, արտ երկրներում, իդեպ դուք շատ երկար ապրել եք նահանգներում, դուք ավելի լավ եք դա, ավելի լավ եք գիտակցում, այնտեղ և գալիս է պարտավորություններով մի երիտասարդ, որը արդեն պարտավոր է իր ուսման համար վճարելու և այլ և այլն։ Եվ այդ բոլոր հետաքրքիր տենց նախաձեռնությունների հետ տակ անպայման 2-3 կարևորագույն պահանջ է դնում, օրինակ ձեր նշած բաց հասարակություն, LGBT, նրանց իրավունքների ընդլայնում, ինչը բերում է հենց ընտանիքի, բուն ընտանիքի կայքայմանը։ Այո, դե դա հենց նպատակներից է, ընտանիքի կայքայմանը։ Դա գլխավոր նպատակն է, այդ է ինչ է նշանակում գլոբալիզմ, ինչ է նշանակում տիրել և ոնց անել, և շատ լավ է, որ մեր ազգի մեջ կան մարդիկ, ովքեր դա շատ շուտ են հասկացել և դրա դեմ պայքար են տանում, իդեպ նաև շնորհակալ ենք ձեր այդ բոլոր գործերի համար, որը տարել եք նահանգներում հայերի հետ կապված։ Նահանգներ ապրելով ես հասկացա, խորացա իրենց կյանքի մեջ, այդ բրեն վաշը, ուղեղների լվացումը, որ կատարվում է այնտեղ, այնտեղ էլ մարդիկ էլի հայերի պես, ռուսների պես, եվրոպացների պես, նրանք էլ են ընգնում այդ հիպնոզիտակ, մասսայական հիպնոզիտակ, որտեղ ամենակարևորը իհարկե գումարն է, փողն է, և հենց այդ փողով են իրենք նաև գլոբալիստները գրավում աշխարը և առնում ամեն ազգի մեջ ծախվելու ենթակա, ծախվող մարդկանց, կան տենց, իրանք ջոկում են այդ մեջներից, ասենք ընտրում են դրանք, որտեղ ովքեր կարող են ծախվել, որտեղ այդ ուղությանով աշխատում են ինստիտուտներ արևմուտքում, մեծ ինստիտուտներ են, հոգեբանության, այնտեղ ֆիզիկոսներ, մաթեմատիկներ, որոնք հաշվարկում են, գտնում են այդ մարդկանց և սկսում են վճարել, իսկ վճարելման փուղը նույնպես իրենք են տպում, նույն գլոբալիստները,
Այ ես ձեզ մոտ տարօրինակ բան ասեմ։ Տպիչ մեքենան իրան զերկում է։ Ասեմ դա ոնց է։ Ինչքան պետք է, այդքան տպում է։ Ասեմ ով է տպում դա։ Ուրեմն, եթե Հայաստանում դրամը կամ Ռուսաստանում դրամը պատկանում է պետությանը, պետությունն է տպում այդ դրամը, ապա Ամերիկայում պետությանը չի պատկանում դոլարը։ Դոլարը տպում է ֆեդերալ ռեզերվը, մասնավոր կազմակերպություն, որտեղ ղեկավարները 13 ընտանիք։ Այդ ֆեդերալ ռեզերվն է, ինչքան կուզենա, ինչքան կցանկանա, այնքան կտպի եւ այնքան կբաժանի այդ ազգերի, այդ ընտանիքների ղեկավարներին, որպեսզի նրանք էլ իրենց հերթին բաժանեն իրենց մտերիմներին եւ այդ ձեւով կայացնեն ղեկավարումը այդ ընտանիքների։ Հետո վերջում իհարկե նպատակը բերել բոլորին միտեղ եւ ձուլելով տանել դեպի էլեկտրոնային կոնցլագեր։ Այսինքն այդ նույն էլեկտրոնային կոնցլագերը, որը որ մենք արդեն տեսնում ենք, այո։ Ես նաև կուզենա նշեի, որ իմ կարծիքով միգուցե սխալվում եմ, բայց համաշխարհային առողջապահական, մենք այսօր տեսնում ենք, քանի մենք ստեղ խոսում ենք, մեր այսպես կոչված պարլամենտը կարող է մի հատ էլ հակահայկական մի օրենք ընդունել, իսկ մինչև վերջացնելը երևի մեր խոսակցությունը մի հինգ հատ այնպես կընդունեն։ Եվ մենք այսօր տեսնում ենք, որ նաև այդ հզոր մեքենան էլ է գործի դրված, և դա ինձ թվում է, իմ կարծիքով, եթե չեմ սխալվում, նաև մաս է կազմում հենց գլոբալիստների, ուզեի այդ թեմայով էլ մի քիչ։ Այդ թեմայով ես երևի սկսեմ պարզաբանել այն բանից, որ ես կանգնած էի այդ կովիդի տարածման ակունքներում և գտնվում էի նավի վրա անցած տարի մարտին, ծովում էինք միջերկրական, և այդ ժամանակ սկսվեց այդ չակերտավոր պանդեմիան։ Պանդեմիան, սկսենք, շատ կասկածելի էր իրակ, քանի որ պանդեմիա կարող է համարվել մի հիվանդություն, որը գրավում է աշխարհի մինիմում գոնե 5%-ը։ Բայց արի ու տես, ամենասկզբից, երբ որ այն սկսվեց այդ համաճարակը, երկրները միանգամից առանց որևէ թիվ ունենալու վարակվածների սկսեցին փակել իրենց սահմանները և հայտարարել պանդեմիա, դա ինձ համար շատ տարօրինակ թվաց։ Հրահանգ էր ուղղակի։ Դա իհարկե գալիս է հրահանգից։ Եվ հետո ապագայում արդեն, երբ որ հասկացանք, ոնց է այդ վիրուսը ստեղծվել է Ուհանի ամերիկյան լաբորատորիայում, և խառնվել է գրիպի և ուրեմն սպիդի վարակները իրար հետ խաչաձևվել են, գրիպի վարակին տրվել է սպիդի որոշ ուրեմն հատկություններ, և այդ իմունային սիստեմի թուլացնում, իմունային սիստեմը ուրեմն սպանելու նպատակով սկսել են տարածել դա, և միանգամից փակել սահմանները առանց այդ թվի, հիվանդների թվի, անհրաժեշտ թվի, որ դա իրոք կարող էր համարվել պանդեմիա, մինչև հիմա էլ դա չկա։ Օրինակ Հայաստանում այսօրվա օրով 350 վարակված է, 350 վարակվածը օրեկան, երբ որ վարակվում է, դա ազգաբնակչության 0.01%-ն է, բայց արի ու տես հայտարարում են 0.01%-ը 350 վարակը, այդ ժամանակ էլի հայտարարում են, որ ով գալիս է 4-րդ տարիքը, 5-րդ տարիքը, հաճեք դիմակները 0.01%, երբ որ տուբերկուլյոզը, երբ որ ատիպիկ պնևմոնիան, թոկաբորբը շատ ավելի մեծ թվեր ունեն, բայց այն ժամանակ չեն հայտարարում, իսկ այստեղ հայտարարում են ուրեմն մասկաների դիմակների ռեժիմ, և ուզում են խստացնել և պարտադրել մարդկանց որ ամիսը 2 անգամ ուրեմն ստուգվել, անցնել այդ թեստը, եթե չեն ցանկանում վակցինացվել, պատվաստվել, դա գալիս է, դա նշանակում է պարտադրել, քողարկված ձևով պարտադրել վակցինացիան, իսկ ինչպես օրինակի համար հայտնվեց դելտա շտամը Հայաստանում, դելտա շտամը
հայտնվեց։ Ճիշտ ասած, ես կասկածում եմ, որ այդ շտամբ գույություն ունի, այդ էլ անուններ է դնում են, ուղարկում են, վախ։ Որ իբր ավելի արագ են վարակվում, ավելի շուտ են, ավելի ծանր են տանում։ Ես ինքս վարակվել էի նավի վրա, ինձ վարակեցին, դա լրիվ ուրիշ արդեն պատմություն է, նավի վրա, եւ 1 տարի առաջ ես վարակվեցի կովիդով, եւ տարա թեթև այդ հիվանդությունը, եւ գալով Հայաստան 1 տարուց ավելի արդեն 1 տարի 3 ամիս ես ոչ մի միջոց, ոչ մի բան չեմ, ուրեմն հակա ինչ-որ դիմակային կամ բանի չեմ, ամենտեղ շփվում եմ, ամենտեղ գնում եմ, եւ այդ վարակը ուղղակի չկա, որ երկրորդ անգամ ասենք թե նորից էլի դու վարակվես։ Հայաստանում բարձր եղել այդ գրիպա նման այդ ուրեմն վարակը եղել է, հասել է պիկի իր գագաթնակետի, եւ հիմա մարդկանց մոտ արդեն մեծամասնության մոտ այդ իմունիտետը արդեն իրենց մեջ կա, ոչ որ եւ իմ մեջ, եւ նրանք չեն վարակվում, նորից կրկնակի վարակումներ չկան, բայց ստիպում են անպայման ուրեմն պատվաստվել։ Դե տեսնում են, ասեմ, ես որպես նաև սպորտսմեն շատ լուրջ բժշկական նաև կուրսեր եմ անցել, այնինչ որ պարտադրում են, հատուկ հենց պարտադրում են նրա համար, որ մարդ կորցնի իր առողջությունը, ինչ է նշանակում դիմակ։ Դիմակ, ուրեմն, յուրաքանչյուր հիվանդությունը ավելի շուտ, հիվանդությունից ավելի շուտ ձերբազատվելու համար դուք պետք է ունենաք հնարավորություն, այնինչ են մեր պապեր տատեր ասում, մաքուրոտ թող լինի, թոքերի շատ նորմալ վենտիլյացիա, այսինքն, իսկ ինչ է անում դիմակը, դիմակը թոքերից անում է հին ու նոր, ասենք, բջիջները, պահում է դիմակի վրա, դիմակի մեջ, հետո դու դարձյալ դա շնչում ես, քո թոքերը զրկվում են մաքուրոտից, հասարակ բան է, որ պետք չէ, տրամաբանությունը, մաքուրոտից, եւ ավելի շուտ կարողանում ես ընդունել յուրաքանչյուր վարակը, որը առանց պանդեմիայի էլ, առանց դրա հայտարարման էլ, միշտ էլ օդի մեջ գոյություն ունի։ Իհարկե, դե իրենց նպատակով վախեցնել մարդկանց, վախեցնել, ազդել ենթագիտակության վրա, այդ սիրենաները, այդ մյուս դրանք արհեստականորեն, արհեստականորեն կազմակերպված, այսպես կոմպլեքս գործողությունը, վախացնել, դարձյալ մտցնել տները, եւ եթե ես ինձ վրա վերցնեմ պատասխանատվություն, ասեմ, պատերազմը սկսելուց առաջ նույն պատմությունն էր, այս վերջի 44 օրվա պատերազմից, այն նույնը հիմա է սկսվում, եւ մենք դա ես կապում եմ նաեւ սահմանամերձ գոտիներում, որտեղ մենք ամեն օր ավելի շատ երիտասարդ ենք կորցնում, կամ քան այդ կովիդ կոչեցյալը, ակտիվացումը կա, նաև հայտարարությունը խելագորուստ է Ալիևի, մյուս, ես կարծում եմ, որ ամեն ինչ տանում է նրան, որ Հայաստանում հենց այդ գլոբալիստները բավականին լուրջ ուժեր ունեն, եւ կուզեի նաև, որ սրա հետ կապված էլ որոշակի բան ասեիք, արտաքին քաղաքականության հետ կապված, ես թվում է… Կներեք Աշոտ, մինչև արտաքինին անցնելը, ես ուզում եմ նաև սենց մի տարբերակ էլ կա, եկեք պայքարենք գլոբալիստների դեմ հենց իրենց զենքով, այսինքն, ինչ եմ ես դրանով ուզում ասել, Հայաստանը բացել է իր սահմանները արտասահմանցիների համար, մասնավորապես պարսիկների եւ հնդիկների, եւ հայտարարել է, եկեք Հայաստան, 10 օր մնացեք Երևանում, 10 օր պտտվեք քաղաքում, եւ հետո նոր պատրաստվեք, երբ որ Վրաստանը, երբ որ մտնում ես Վրաստան, ստիպում է քեզ մի հատ մտնելուց թեստ տալ, մի հատ երրորդ օրը թեստ տալ, Թայլանդը, եւ որտեղ որ դու մտնում ես այդ երկիրը, այնտեղ նույնիսկ եթե դու բացասական թեստով ես մտնում, դա պարտադիր է բացասական թեստը, դու պետք է 10 օր մնաս հյուրանոցում, կարանտինի մեջ, հյուրանոցում, այո, փակ պայմաններում, իսկ Հայաստանը չգիտես ինչու
բացում է լայն ճանապարհները, իր սահմանները, մտնում են 15,000 պարսիկներ եւ օտար երկրի քաղաքացիներ, եւ դրանից անմիջապես հետո հայտարարում են, որ ահա գտնվել է Հայաստանում 15 դելտա շտամով վարակված հիվանդ։ Հենց այն երկրներից են հրավիրում մարդկանց, որտեղ որ իսկ ինչու են հրավիրում դելտա շտամը։ Այո, դելտա շտամը տարածված է, տարածված է, հրավիրում են այստեղ, վարակում են մարդկանց, եւ դա փաստորեն կատարվում է առողջապահության նախարարի, այդ Տիկին Ավանեսյանի եւ վարչապետի իմացությամբ եւ իրենց ուշադրության դերով իրենց ղեկավարման հետ ամեն ինչ արվում։ Հիմա ես դրա մասին ահազանգեցի նաեւ ընդդիմությանը, խորհրդարանի ընդդիմությանը հայտնեցի այս փաստի մասին։ Այդ խորհրդարանում ընդդիմությունը ասելուց առաջ ճակերտները դրեք, դեռ նույն մարդիկ են նստած։ Այո, մենք հիմա դրա համար ենք, ես դրա համար եմ հիմա բացատրում մեր հանդիսատեսին, ասելով այս փաստը ինչու է բացում առողջապահության նախարարը սահմանները եւ ներս է չլինելով բժիշկ, ներս է թողնում ուրեմն այդ մարդկանց եւ բերում են Հայաստան 15,000 ուրեմն արտասահմանցի բերում է այդ դելտա շտամը, որովհետև ինչ են դա այդ քայլին արել, որովհետև տեսնում են, որ հայ ժողովուրդը բավականին խելացի ժողովուրդ է եւ չի պատվաստվում։ Պատվաստման թվերը ամենացածրն են ռեգիոնում եւ ընդհանրապես աշխարհում ցածրներից մեկն են, որովհետև հայ ազգը զգում է, հասկանում է, որ ինչ-որ խարդախություն կա։ Մենք հիվանդացել ենք, իմունիտետ ունենք, այո, ինչի է մեզ պարտադրում, չեն վակցինավորվում, դրա համար ստիպում են, բերում են ուրիշ ուրեմն երկրի մարդկանց, որպեսի տարածեն դելտա շտամը, որ վախացնեն եւ սկսեն նորից վակցինացնել։ Կներեք, ես մի հատ անեկդոտ կար։ Եվ ընդդիմությունը լռում է, ոչ մի ծպտուն չի հանում սրա մասին։ Ընդդիմություն գոյություն չունի, այնտեղ մի թիմ է աշխատում ձևական։ Կխոսանք այդ ընդդիմության մասին անպայման։ Այո։ Նույնիսկ պատերազմի ամենաթեժ պահերին նրանք չէին ալարում ամեն օր նշել իշխան մարդ է վարակվել Հայաստանում, աշխարհում իշխան մարդ է մահացել աշխարհում, թե մեզ աշխարհը մեզ հետ աչքիր է։ Ահա հետո ընդդիմադիր ալիքներով, այդ նույն արմնյուզով, նույն 5-րդ ալիքով անընդհատ հայտարարում, դա իրանց սրբությունների սրբոցն է, ոչ մի ծպտուն իրանց հրամայված է չհանել պարլամենտում, խոսան ամեն ինչի մասին խոսել, բացի իրական իրավիճակից, իրական իրավիճակից պատվաստումների պարտադրանքից։ Ասում եմ Զորքաջը, կներեք, ասում եմ Զորքաջը ինչից մահացավ, ասում եմ թույնավոր սունկ երկեր, ասում եմ բա աչքերի տակ ինչի է կապուտ, ասում եմ չեր ուտում, հիմա այդ COVID-ն է, ես զորով պարտադրում են, որպեսի դե կան թվեր, որոնք որ պետք է ուրեմն զեկուցվեն, այդ աչոտ կոչեցյալի մեջ չէ, որ հաշվետու լինեն, հաշվետու պետք է լիներ իրենց պապաների դեմ, որ մենք էլ ունենք բան, էլի իբրև գլուխ գովալու բան։ Հիմա վերադառնանք ուրեմն այդ ընդդիմության եւ քաղաքական այդ խաղերին, որոնք որ կատարվում են եւ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում մեկ, ո՞նց է սարվում։ Ուրեմն գլոբալիստները իրենք վերջնական փուլ պրեզիդենտական ընտրությունների կամ վարչապետի ընտրությունների կամ կուսակցությունների վերջնական փուլ թողնում են մտնել միայն իրենց կամակատարներին։ Այսինքն այդ նույն պատմությունը եղել է Ամերիկայում Բայդենը եւ Թրամփը, եւ միշտ բոլոր ընտրությունների ժամանակ երկու հավակնորդներն էլ իրենց մարդիկն են։ Նույնը ուրեմն Հայաստանում է։ Եվ ղեկավարությունը եւ դիմությունը եւ ընդդիմությունը սնվում են նույն տեղից։ Դա ցույց է տալիս COVID-ը։ COVID-ի այս փաստը, որ ոչ մի ծպտուն չեն հանում դրա մասին եւ իբրեւ ամեն ինչ ճիշտ է ընթանում, այս ընդդիմությունը շարունակում է իր այդ գլոբալիստների կողմից ուղված աշխատանքները։ Նույն դաշնակցությունը, վերցնենք դաշնակցությանը, Ազատություն ռադիոկայանը, որը հիմա նաև հերարցակվում է Հայաստանում, գտնվում է դաշնակցական լիդերների ձեռքում, հայկական, ուրեմն հայկական բաժինը Ազատության, որը համարվում է Ամերիկայի կոնգրեսի կայանը, գտնվում է դաշնակցական նույն դաշնակցականների ձեռքում, նույն Վահան Հովանեսյանի, ուրեմն հայրը Էդուարդ Հովանեսյանը եղել է այդ հիմնադիրներից, հայկական ծառայության հիմնադիրներից մեկը։ Հիմա իրենք իրենց դեմ կազմակերպում են ուրեմն նոյեմբերի
9-ին պարլամենտում կազմակերպում են իբր թե դաշնակցությունը, հարձակվել է ազատություն ռադիոկայանի վրա։ Այսինքն այս ամեն ինչը ղեկավարվում, կառավարվում է այդ նույն գլոբալիստական կենտրոններից։ Շատ սովոր են գեղեցիկ շոուներ անելու, սակայն հայկական ազգային թե ազգայնականների թևը այդ ամեն ինչը հասկանալով մենք անգամ չփորձեցինք մասնակցել այս ընտրավազքին, այսպես կոչեցյալ թողեցինք, որպեսզի մեր բնակչությունը գոնը հասկանա, որ չեն ուզում ոչ հին, ոչ նոր, ստացավ փաթեթով այսօր, փաթեթով այն ինչից խուսափում էր, այսինքն մենք ցույց տվեցինք, որ դրանք բոլորը կերակրվում են նույն կենտրոնից, այդ շոուն դիմադիր, դա խաղ է ժողովրդի, ազգաբնակության համար, դա զբաղմունք է, և որ որպիսի այն ուժերը, ովքեր որ ուզում են համահայկական ազգային պետություն ստեղծել, նրանք ժամանակ ու հնարավորություն չունենան սկի Երևան ինչ-որ միտեղ։ Հիմա դրա հետ կապված էլ նաև այս վերջի իրադարձություններին կուզեի ստեցապանցիկ կադրադառնայիք, ինձ մոտ մի տեսակ ոգևորություն կա, որտև ես դեռ չեմ ուզում շտապել, սակայն այս վերջերս բանում ունեցած իրադարձությունները Աֆղանստանում թալիբների այսպես սլացիկ մոտեցումը իշխանությունը վերցնելուն, շատ կուզեի, որ ինձ թվում է սա էլ մի օրինակ է ազգային դեմք ձեռք բերելու, բայց առայժմ չեմ ուզում շտապեմ, որովհետև չեմ կարծում, որ ամերիկացիք այդքան համիտ լինեին, որտեղ հա իհարկե գլոբալիստների պլանները իրենք ինչ են նախատեսում, դրանք հայտնի չի, սովորաբար դրանց մասին իմանում ես մի քանի ամիս հետո, երբ որ արդեն ուշ է լինում, երբ որ իրենք արդեն հասած են լինում իրենց նպատակին։ Հիմա այս թալիբներին վերադարձնել 20 տարի հետո, ուրեմն դեռ գտնվելուց հետո և բիլիոններ ծախսելուց հետո, դրա իմաստը և հետագա քայլերը կերևան մոտակա ամիսներին, բայց ես մի բան եմ ուզում նշել թալիբների վարքագծում, ուրեմն թալիբները ունեն 3 հիմնական կետեր, որոնք շատ հոգեհարազատ են մեզ հայերիս, ազգայնական թևի մասին է խոսքը, այսինքն որն են դրանք այդ 3 կետերը, առաջին կետը, որ Թուրքիան ցանկանում էր պահել այն օդանավակայանը, որտեղից որ կատարվում էր այդ քաոսն էր ստեղծվել, թուրքերը ասեցին մենք կմտցնենք, փոքր ազդեցություն ունենալ, հա մենք ասենք, թուրքերը ասեցին Ամերիկա, եթե դուք հանում եք ձեր զորքերը եւ արևմուտքի ուրեմն կոալիցիոն զորքերը, մենք կմտնենք օդանավակայան եւ կպահենք դա, այսինքն դա հակաթալիբյան մի քայլ էր, որը որ ասում են մեր թշնամին ընդհանուրը մեկն է, մեր եւ թալիբների հետ մեկ, երկրորդը մտնելուն պես թալիբները արգելեցին պատվաստումը, կորոնավիրուսի պատվաստումը արգելել են հիմնովին Աֆղանստանում, դա էլ շատ ճիշտ քայլ է, ազգանպաստ, ազգանվեր քայլ է, ինչպես որ Լուկաշենկոն, ինչպես որ Շվեդիան, ինչպես որ Բրազիլիան, երկրներ կան, որոնք իրանք տեսեք չի էլ տարածվում, ոնց անում են չի տարածվում, դա թալիբների երկրորդ քայլն է, և երրորդ քայլը իրանց, որ հոգեհարազատ են նաև մեզ հայերից, իրենց նվիրվածությունը իրենց ընտանիքների խնդիրին շատ կարևոր է, այստեղ մենք համագործակցության նաև բաներ ենք տեսնում, եզրեր ենք տեսնում, ուղղակի մենք հատա գլոբալիստական միավորումով միջև պատերազմ առաջարկել էինք ղեկավարությանը կազմակերպել սիմպոզիում Հայաստանում այն պոտենցիալ դաշնակից երկրների հետ, որոնք կարող են Հայաստանին դաշնակցել, դրանք էին քրդերը, Հունաստանը, Վրաստանը, նույն ասենք ինչու-ոչ Եգիպտոսը, որտեղ ես եղա շատ ուժեղ ընդեղ հակաթուրքական ուրեմն տրամադրություններ կա և իրենք շատ լավ են վերաբերվում հայերիս, ընդեղ Լիբիան է, Էմիրատներն են, Իրանը, այդտենց այդ երկրներին ես առաջարկ էինք մենք իջացրել, որ եկեք կազմակերպենք մի հատ կլոր սեղան, պատմաբաններին գոնե կանչենք, դեռ մինչև պատերազմն էր դա, և զրո ուշադրություն դրան, իհարկե իրանց ղեկավարները վերևից արգելեցին, երևի այդ նման մի հանդիպումը
չնայած դա երբեք ուշ չի կարել, մենք ինչու միայնակ հայտնվեցինք ամբողջ աշխարհի դեմ, բոլորը ոնց որ արդարացնում էին այդ պատերազմը, եւ Ամերիկան, եւ Եվրոպան, եւ Ռուսաստանը, ասելով, որ ոչ, նա դավաճան չի, այդ Պուտինի խոսքերն էր, նրանց բոլորին ձեր էր տալիս այս պատերազմը, այն ընթացքով, որ նա գնաց, երբ բոլոր պատերազմները կատարվում են գլոբալիստների սցենարով։ Բնական է, յուրաքանչյուր պատերազմ, եթե մարդիկ կան, ովքեր չգիտեն, դա գումար մաքրման, մեկի համար ազգապահպան պատերազմներ են, մեկի համար ազգակործան պատերազմներ են, մեկի համար իրենց պատվի խնդիրն է, իրենց հողի, ջրի խնդիրն է, բայց այն ղեկավարող փորձող ղեկավարել ուրիշ հողերի համար դա գումարների լվացման պատերազմ է, նոր գումարներ աշխատելու պատերազմներ են, սա մեկին գումարած մեկ է եւ կարիք չունի ինչ որ բանով ապացուցել, եւ նաեւ իրենց նպատակներին հասնելու համար գումարները կազմակերպում են գունավոր ղեկավարություններ, որը որ եղան, ասենք, Եգիպտոսում, փորձում էին դա, Ուկրաինայում, Վրաստանում, Մոլդավիայում, փորձում էին Բելարուսում, չհաջողեցին, Լիվիայում եղավ, բան ինչի բերեց դա, եւ Հայաստանի գունավոր հեղափոխությունը, բայց ես ուզում եմ մի քիչ ծավալվեմ այս գունավոր հեղափոխությունների թեմաներով եւ ասեմ, որ ամենավար եւ պատկերավոր գունավոր հեղափոխությունը դա ուրեմն Գարբաչովի կողմից իրականացված սովետական միության փլուզումներ, որի արդյունքում ուրեմն եկան գլոբալիստները Ելցինի, Սապչակի ղեկավարությամբ, եւ իդեպ Սապչակի աջ թևը այն ժամանակ հենց Պուտինն էր, կարող եք վավերագրական կադրերում տեսնել, թե ինչպես ակտիվ էին նրանք այդ հեղափոխության, գունավոր հեղափոխության ժամանակ, որը որ կատարվեց 91 թվականին ուրեմն ԽՍՀՄ-ում, եւ դրա արդյունքում էլ եղավ նույն գունավոր հեղափոխությունը Հայաստանում, Լևոն Տեր-Պետրոսյանն էին նշանակել դրա ուրեմն ղեկավար այդ հեղափոխության, ստացան իրենք, ես այն ժամանակ ակտիվ մասնակիցներից էի 88 թվականի այդ շարժմանը, եւ մեր աչքի առաջ էր, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը իր Ղարաբաղ կոմիտեով իբր թե տարան Մոսկվա, Լուբյանկա, այդ 6 ամսվա ընթացքում անցան այնտեղ բոլոր ուրեմն ինստրուկտաժը եւ վերադարձան Հայաստան, նույն այդ գունավոր հեղափոխության հեղինակը Պուտինն էր, որին արդեն Ելցինից հետո բերեցին հաջորդ ուրեմն ղեկավարի, նշանակեցին Պուտինին, որը 25 տարի արդեն գտնվում է ղեկավարության ղեկը իր ձեռքում է, եւ ռուս ժողովուրդը զարմանալիորեն չի դատապարտում այդ երկիրը առանց մի կտոր, ասենք, մի կրակոցի հանձնած Գարբաչովին, Ելցինին եւ Պուտինին, չի դատապարտում, օրինակ մենք հայերս դատապարտում ենք, մեծ ընդվզում եղավ ժողովրդի այդ գունավոր հեղափոխության, վերջին մեծ գունավոր հեղափոխության դեմ, բայց Ռուսաստանում այդ տրամադրությունները ես չեմ նկատում, արդիկ չեն դուրս գալիս, ասենք, այդ նույն թատրոնը կատարվում է Ռուսաստանում, նույն ամբողջ Ջիրինովսկին, այդ Սպրավիդլիվա Ռասիա, այդանք բոլորը ստեղծված են այդպես մի նպատակով, որպես իբր թե Պուտինին իրենք դեմեն, այդ թատրոնը ուրեմն կատարվում է նաև Ռուսաստանում, որպեսի մարդկանց ուշադրությունը եւ ոչ միայն ռուսների, այլ նաեւ այն բոլոր ազգերի, որոնք գտնվում են ռուսների մեջ, եւ այդ թվում նաեւ մեզ հայերին, ուշադրությունը շեղելու համար, որ հա իբր թե մենք հույս դնենք, որ Պուտինը կարող է ազնիվ մարդ է եւ մեզ փրկի այդ գլոբալիզացիայից, բայց այնինչ նա հենց ինքն էր կանգնած այդ գունավոր ռուսական հեղափոխության հիմքերում, ինչպես որ Լենինը, նույն Լենինը 17 թվականին էլի դա էր գունավոր հեղափոխություն, գունավոր հեղափոխության նպատակները որն էր, բերել դնել իրենց մարդկանց աթորին, գլխավոր այդ աթորի վրա, որը որ կառավարելի մարդկանց բերել, նստացնել պետական տարբեր պետություններին եւ կամաց պատերազմներ այդ մարդկանց ձեռքերով, իհարկե պատերազմներն էլ են որոշվում, ով պետք է հաղթի, ինչքան զոհ պետք է տա, այնպես որ դա մեզ ծանոթ է, եւ ամենակարևորը հաջորդը Լևոն Տեր-Պետրոսյանը, Սեփտո Քոչարյանը, որը որ դրեց եւ ամբողջությամբ ուրեմն սկսեց վաճառել, ինչքան որ Լևոնն էդ վաճառել,
Քոչարյանը շարունակեց մեր եւ կապը եւ էլեկտրաէներգիան ամբողջ հիմնական սուվերենությունից զրկեց, այն ինչի համար այդքան արյուն էր թափվել, այդքան մարդիկ հույսով են եղել, զրկեցին, բայց շատերի մա չեն հասկանում, ինչ որ փուճուր թվաբանություններ են դնում, ասում են Քոչարյանը սարքեց բանը հյուսիսային պողոտան, առանց հասկանալու էլ։ Երբ որ ծախում է քո երկրի, ուրեմն բոլոր ամբողջ հարստությունները գլոբալիստական կորպորացիաներին, բերում է Սորոսին, հենց ինքը Քոչարյանի ժամանակ է Սորոսը եկել Հայաստան։ Եվ հրճակագրի դրանով խախտելով հրճակագրի 7-րդ կետը, որ այդ սեփականությունը ժողովրդին է, այո։ Վերջա, այսինքն, քանի որ իսկ ներկայիս իշխանությունները տեսնելով դա, ասելով, մատնանշելով դա, նույնիսկ չեն էլ փորձում հեռացնել այդ բաց հասարակության այդ Սորոսի կազմակերպությունը Հայաստանից, չեն անում այդ բանը, միայն ասում են դուք բերեցիք, այսինքն թատրոն է, դուք բերեցիք, հա, դեռ ինչ դժվար բան կա, անգամ նահանգներում այսօր Սորոսը համարվում է պերսոնա նոն գրատա, որոշ նահանգներում, Ամերիկայի նահանգներից մեծ ամասությամբ մեջ, պետք է որ մեր ժողովուրդը հասկանալ, պետք է մեր ժողովուրդը հասկանա վերջ ի վերջո եւ հույսը չդնի, որտեւ դա թատրոնն է, կրկնում եմ, նրանք բոլորը մեկ թիմ են, Պուտին, Բայդեն, Մակրոն, Սարկոզի, Ալիև, Փաշինյան, Էրդողան, բոլորը մեկ թիմ են, հասկացեք ժողովուրդ ջան, իրենց վրա հույս դնելով դուք միայն ավելի եք նպաստում, ավելի ջուր եք լցնում իրենց ջրաղացին։ Լրիվ համաձայն եմ ձեզ հետ, ուրեմն, որպիսի մեր ազգաբնակությունը, ես ինչի սկզբից ասեցի, հարգելի ազգ, ժողովուրդ, ազգաբնակություն, քանի որ ազգի նվիրալներ ամեն ազգում էլ շատ քիչ են լինում, նաև ազգաբնակությունը կարողանա հասկանա ինչի մասին է խոսքը, ինչ վտանգներ է սպառնում, մենք շատ հաճախ ըստ երևույթի պետք է հանդիպենք եւ մանրամասնենք եւ արտաքին եւ ներքին քաղաքականությունը, սակայն քանի որ ժամանակը մեր անսպար չի եւ մենք պետք է այսօր ավարտենք մեր զրույցը, Արտաշես ջան, ես կուզենայի որ մենք դիմեինք Սպյուրքին, դուք առավել շատ այնտեղ ապրել եք, ունեք շրջապատ ծանոթներ, նրանք էլ պետք է սա լսեն եւ հասկանան, որ մեր երկիրը վտանգված է, մեր ապագան վտանգված է, մեր ասելով ես ի նկատի չունեմ հենց իմ եւ ձեր միայնակ, մեր ազգի, հայի տեսակի, ուրեմն տեսակը սպառնալիքի տակ է, սա պետք է շատ լուրջ հասկանալ եւ այսօր առավել քան երբևիցե մեր հույսը Սփյուռքի ակտիվությունն է, ես չեմ հոգնի ամեն անգամ դիմելով Սփյուռքին, ստեղծեք կապ մեզ հետ, ստեղծեք իրար մեջ օղակներ, փորձեք հակադրվել այս իշխանության այս կամ այն մուտքը արդ երկրներ, արեք ակցիաներ չընդունելով, որովհետև մի 0.1% ձայն ունեցողը իրականության մեջ չի կարող արտահայտել մի ազգի, ուրեմն այսպես ասենք, ազգի կարծիքը եւ դիրքորոշումը, այդ 80-100 հոգին, ովքեր այսօր պարլամենտում են, նրանք չեն արտահայտում մեր ազգի իրական մեծամասնության կարծիքը, եւ ոչ միայն մեծամասն, ընդհանրապես ազգի կարծիքը, ժողովրդի, այո։ Ես երկար ուզում եմ ողջունեմ իմ բոլոր Սփյուռքի բարեկամներին, երկար տարիներ ապրելով Սփյուռքում, ես համոզվել եմ մի բանի մեջ, Աշոտ, որ Սփյուռքն են պարակտել նույն գլոբալիստական նպատակներով եւ պարակտումը սկսել է Հայաստանի ձեռքով է արվել, Հայաստանի իշխանությունների, որոնք որ դրել են իրենց խամաճիկներին, ինչպես որ իրենք են խամաճիկ Հայաստանի կառավարությունները, բոլոր 4 ղեկավարները, այնպես էլ իրենք են ստեղծել իրենց խամաճիկ ղեկավար մարմիններ Սփյուռքում եւ չեն թողել Սփյուռքի հայերին միավորվել մի կազմակերպության մեջ։ Ես այդ թեմայով նաեւ ֆիլմ եմ նկարել, վավերագրական, որոնք դու տեսել ես։ Հա,
շատ իրեպ շատ լավ ֆիլմեր են, ես կուզեի որ դուք անդադ դայից Վարդան Օսկանյանի հետ էի դրել հարցեր Վարդան Օսկանյանի առաջ։ Դե հրաժեշտ ենք մեր լսողներին ձեր համբերությունը չարաշահելու համար ներող եղեք, բայց թեման այնքան կարևոր է եւ մեր ազգի վիճակը, մեր պետության վիճակը այնքան ծանր է, որ ես անգամ չեմ ուզում նկարագրել դրա հետ կապված ոչ մի հարց չունեմ տալու։ Ստեսություն ձեզ, շնորհակալություն համբերատար լսելու համար։ Այո, ստապվեք սիրելի ժողովուրդ եւ եղեք ազգայնական ուժերի կողքին եւ հակագլոբալիստական ուժերի, որովհետեւ ապագան մեր ազգի դա է։ Այո, միայն դա է։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն։